Ողջույն։ Վերջերս հայտարարվել էր, թե այնքան մոտ են Փաշինյանն ու Ալիևը բանակցությունների ավարտին, որ անգամ վախ կար հունիսի 1-ին կստորագրեն այդ այսպես կոչված խաղաղության պայմանագիրը։ Իշխանության կողմից կծկտուր հրապարակած, այլ աղբյուրներից հրապարակված ու չհերքված տեղեկություններից պարզ է, որ ըստ այդ պայմանագրի Արցախը հանձնվում է ամբողջությամբ, Հայաստանից տալիս են գյուղեր ու հիմնական քննարկվող արդեն միջանցքի հարցն է։ Եվ ամենից կարևոր իմ կարծիքով, որ պարզ չէ, թե որն է այդ բոլորի դիմաց Ադրբեջանի փոխզիջումը։ Ինչ է ստանում Հայաստանը բացի նրանից, որ Հայաստանի քաղաքացին իբր կարողանալու է երկաթուղով գնալ Բաքու զբոսաշրջության։ Եվ արդյոք այդ ամենի արդյունքում դուրս է գալու Ադրբեջանը Հայաստանից խլած տարածքներից, չգիտենք։ Հայկական երկրորդ պետությունը, որ կարգավիճակ չի ունենալու, դա չենք էլ քննարկում, որովհետև այն, ինչ կարողանել է իշխանությունը, ադրբեջանական շահը պահելն է, որը հակառակի մասին է ասում։ Իսկ այ մեր հայրենակիցների անվտանգության եւ ազատության երաշխիքները ինչով են ամրապնդվելու, դա էլ չգիտենք։ Ավելին, ինչով է երաշխավորվելու մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգությունը, էլի չգիտենք։ Ու այս հարցերին սպառիչ պարզաբանում տալու փոխարեն, ինչից ասես, որ չի խոսում այսօրվա իշխանությունը։ Ազգային ժողովի ամբիոնը քպականները կանգնել են ու այս հարցերին պատասխանում են, թե նախկին նախարարի օրոք տրուսիկ չեն ունեցել դրանից բխող բոլոր հետևանքներով։ Ազգային ժողովի փոխոսնակը, որի պաշտոնը լուրջ է անկախ իրանձից, ելույթ է ունենում ու տպավորություն է, որ դա գրել տվել են ձեռքը ֆեյքերի պոակում։ Երկրի վարչապետի ելույթը չի տարբերվում այն հոդվածներից, որ գրում էր իր ընտանեկան դեղին թերթում որպես հեղինակ։ Հայ ժողովրդը անհամբեր սպասում է, թե ինչ է գալու մեր հայրենիքի գլխին։ Տիգրանաշենի բնակիչը, Ոսկեպարի բնակիչը, Բաղանիսի բնակիչը Նիկոլ են լսում, որ հասկանան, բռնագաղթելու են, թե չէ, սրանք խոսում են այն մասին, թե 24 տարի առաջ Քոչարյանը մեղրին բանակցում էր, հետո բա մեղրին տալիս էր, վերջում էլ թե տվել էր։ Մի գժանոց։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեսնում է, որ մեղրին մերն է անգամ Նիկոլի ժամանակ, իսկ Քոչարյանի ժամանակ Արցախն էր մերը, սարկում էր, ամուր ու որակյալ ճանապարներով այնպիսի կապ էր ապահովել Հայաստանի ու Արցախի մեջ, այնպիսի անվտանգության գոտիկար ու պահվում էր, որ կարծես ամենամեծ ցանկության դեպքում անհնար կլիներ տալը։ Նիկոլը այդ անհնարը դարձրեց հնարավոր, ու հիմա սրանք դեռ խոսում են։ Բայց լավ, եկեք հասկանանք, ինչ են խոսում, ինչ է ասացները, փորձենք գոնե տրամաբանությունը տեսնել, չնայած դժվար կլինի։ Մեղրու մասին իբր բանակցելու իրողությունը հրապարակված է, ինչ է եղել իրականում։ Համանախագահներից կարծեմ մեկի կողմից առաջարկ է հնչում մեղրին փոխանակել Արցախի կարգավիճակի ճանաչման հետ։ Ռոբերտ Քոչյանը կտրուկ դեմ է հանդես գալիս, ու այդ հարցը էլ չի էլ քննարկվում։ Դրա փոխարեն արդեն կախված Հայաստանի կոշտ դիրքորոշումից քննարկվում է մեղրիով մի գուցե տալ ճանապար Ադրբեջանը Նախիջևանին կապվելու համար, բայց այն կլինի Հայաստանի սուվերենության ներքո, այսինքն Հայաստանինը այնպես, ինչպես ենթադրվում է մեր տարածքները, մեր ճանապարները, ինչ ու երբ կուզենք կանենք։ Ոչ թե Զանգեզուրի միջանցք լինի, ինչպես հիմա Նիկոլն է բանակցում ռուսական ՖՍԲ-ի ենթակայության ներքո, կամ եսիմինչ եվրոպացիների, ամերիկացիների, հնարավոր է թուրքերի, այլ ընդամենը ճանապարհ Հայաստանի լիարժեք հսկողության տակ։ Այդ առաջարկն էլ Ադրբեջանն է մերժում, պատկերացրիք չէ, ու այս եկա միջանցք տվողները Քոչյանին մեղադրում են ճանապարհ բացելը քննարկելու մեջ։ Մի ոպե կասեք, բայց իշխանությունը ասում էր, որ մեղրին էր տալիս, ճանապարհ չէր կարծես, բայց էլ էտ եմ ասում։ Իրենք ամեն բան, որ ասում են, այնպես են նենգափոխում, ճշմարտությունը խառնում ստի հետ, ու եթե շատ տեղյակ չես, չես էլ խորանում, կարող է թվալ, թե դե ուրեմն եղել է այդպիսի բան։ Դե ես էլ ասում եմ, որ եղելությունը ընդամենը այսքանն է, մնացած իրենց ստերն ու մանիպուլյացիանն է։ Որովհետև ի պաշտոն է Նիկոլ Փաշինյանը պարտավոր էր կարդալ բանակցությունների պատմությունը, տեղյակ լինել բոլոր փաստերից, ամենայն մանրամասնությամբ, քննարկված ու չքննարկված բոլոր նախագծերից ու առաջարկներից։ Հիմա կամ նա տեղյակ չէ,
Գուցե հավես չի արել կարդալ, գուցե ասել է ինչիս եմ պետք, մեկա ես իմ զրոյական կետից եմ սկսում, գուցե անիմաստ է համարել կարդալը, քանի որ միևնույն է ուզում էր հանձնել, կամ գուցե ամեն ինչի մասին իմացել է Ալիևից, իրենց մեկնաբանությամբ, իրենց տեսանկյունից ու ընդունել է որպես ճշմարտություն։ Կամ էլ այնուամենայնիվ կարդացել է, լավ էլ տեղյակ է, բայց քաղաքական նպատակահարմարություններից, շահարկումներից ելնելով ստում է ուղակի։ Չէ՞ որ 20 տարի շարունակ ինքը իր շրջապատով, իր մամուլով, Տեր Պետրոսյանեն իրենց շրջապատով ու լրատվամիջոցներով մեղրու մասին սուտը մտցրել են հանրության մեջ որպես դավադրության մի ահասարսուր դրվակ, ու չկա մի փաստ, չկա հրապարակված մի որևէ բանակցություն, չկա վկայություն, որ կարող են բերել ու հիմնավորել, որ իմ ասածը չէ, այլ իրականությունը այլ է։ Որպես հիմնավորում շատ-շատ կարող են բերել հայկական ժամանակում Նիկոլի հոդվածը, Ազատության հրապարակում 2008 թվականին Լևոնի ելույթը, Վազգեն Սարգսյանին 1000 անգամ ուրացած եղբոր հարցազրույցների շարք, բայց փաստ 0 հատ։ Ժողովուրդ, ոնց որ հիմա ես ասեմ, Նիկոլը Երևանը տալը բանակցում է, տալիս է, արդեն տվել է, հետո ամեն օր իմ լրատվամիջոցով գրեմ, իմ համախոհները իրենց լրատվամիջոցով գրեն ու այդ սուտը սկսեն շրջանառել 20 տարի շարունակ։ 20 տարի հետո Երևանը կլինի Հայաստանինը, գուցե, բայց բոլորը կխոսեն այն մասին, որ Նիկոլը տալիս էր։ Մեկ ասում են խոսում էր, հետո բանակցում էր, հետո տալիս էր, հետո թե տվել էր, Վազգենն ու Դեմիրճյանն էին դեմ դրա համար, ու այստեղ գնում է դավադրության ամենից անբարոյական մասը։ Ես հասկանում եմ, որ բարոյականության հետ խնդիր ունեք, գուցե տրամաբանության հետ էլ, բայց իրոք մտածում եք, այս ժողովուրդն էլ ձեզ պես է։ Բա չեն հարցնի, այնք էր, բա որ Քոչարյանը ուզում էր մեղրին հանձնել, Վազգենը դեմ էր, Վազգենն ու Դեմիրճյանը խփվեցին ազգային ժողովում, այսինքն խոչընդոտները վերացվեցին, բա մեղրին ինչի չտրվեց, ով խանգարեց։ Բայց որ այս թեման ակտիվ շրջանառողների միտքը բռնենք, ընդունենք ու գնանք առաջ, կարող է հետաքրքիր բաներ էլ մեզ համար բացահայտենք։ Վազգեն Սարգսյանի մյուս եղբայրը ասում է, ովքեր կազմակերպեցին հոկտեմբերի 27-ը, այդ ուժերն էլ բերել են այսօրվա իշխանությանը, կանգնած են այսօրվաների թիկունքում։ Ենթադրում է, որ այս ամենը հանձն է։ Ու ստացվում է, որ այդ չար ուժերը, որ մեջտեղից հեռացրին Վազգեն Սարգսյանին, Դեմիրճյանին, հետո Քոչարյանին էին ուզում հեռացնել, հետ հոկտեմբերի 27-ից անմիջապես հետո նրա ներտրվել 5 հոգանոց ցուցակ, որտեղ կարմիրով գրված էր Անդրանիկ Քոչարյանին ու եւս մի քանի ուժայինների պաշտոն տալ։ Քոչարյանը բնականաբար չտվեց, ինքն էլ չհեռացավ, մնաց ու պահեց, պահեց թե Արցախը, թե Մեղրին, թե Հայաստան ու հայկական շահը։ Փաստ է, չէ՞, փաստ է, բայց ի՞նչ է։ Հիմա եկել է մի իշխանություն, որ Արցախը հանձնել է, Սյունիքից հարյուրավոր կիլոմետրեր հանձնել է, միջանցք է բանակցում, վստահ եմ տալիս էլ է, ու այդ 5 հոգանոց ցուցակի մարդիկ կամ պաշտոնի են, կամ մջակցում են Նիկոլին, այդ թվում Վազգենի ուրացած աղբերը հիմա էլ հանձնողների կողքին է։ Քաղաքականապես հասուն քաղաքացին կարող է կարդալ մեղրու շուրջ իրականությունը, որը հրապարակված է, իսկ ովքեր չեն ուզում այդքան խորանալ, ընդամենը նայելու են մեղրին ում ա պատկանում, Հայաստան է, Ադրբեջան է, թե Իրան է, ու հարց են տալիս, բա որ տալիս էր, բա ոնց ա չի տվել։ Քոչարյանը հայտնի է որպես բարձր սկզբունքային մարդ, այդ սկզբունքային մարդը ուզում էր Արցախը ազատագրեր, ազատագրեց, ուզում էր մեղրին տալ, չտվեց, ուզում էր մեղրին տալ ու դրեց մեղրիով դեպի Իրան կոմունիկացիաներ զարգացրեց, այլ ընտրանքային մայրուղի սարքեց։ Ռոբերտ Քոչարյանը ամենախոշոր ծրագրերից մեկը եղել է Իրան-Հայաստան գազատարի կառուցումը։ Դրա համար եմ ասում, տրամաբանությունը դաժան բան է, դա կամ կա, կամ չկա, ոչինչ չես անի դրա հետ։ Կարճ ասած, կրկնում եմ, չնայած այս թվարկածս փաստերին, այսօր հանրությանը քիչ է հետաքրքրում, 25 տարի առաջ ինչ էր կատարվում բանակցություններում։ Հանրությանը հետաքրքրում է, որ ոնց բանակցում էին մեկ է, մենք ունեինք երկու հայրենիք, իսկ այսօր Հայաստանի անվտանգությունը 1000 անգամ ավելի վատ է պահվում, քան Նիկոլի անվտանգությունը։ Մենք կորցրել ենք Սյունիքից հարյուրավոր կիլոմետրերով տարածքներ, Վայոց ձորից, սրանք ասում են, որ պետք է տանք Արարատի մարզից, Գեղարքունիքից, Տավուշից,
տվել են Գորիս կապան ճանապարհը, շուրնուխը, Իրանի հետ մայրուղին, հիմա տալիս են Վրաստանի հետ ճանապարհային հաղորդակցությունը։ Ուզում եմ հասկանալ, դեռ հարցեր կան, ով է տվողը, ով պահողը։ Ինչ ասեմ, մի անգամ էլ կարող եք դիտել այս հաղորդումը։